Vava, Miusora, Ducă Corsnec, Hayastani, Anca Huciună, Ducă Corsnec, Harabaha, Zerchese, Călini, Sibir, Nerum, Inșpesna, Anumei, Ieșat, Lavei, Anumai, Corță, Vava, Hakara, Corță, Noris, Căgac, Camini, Zer, Otana, Vakayani, Vra, Inșpesna, Areți, Jamanaki, Hătrem, Zer, Zerchne, Iete, Uzumec, Aicea, Catagira, Duc care o cântrez aici că ta ghiră. Baițe s-a mozbață. Vor nărăn că anțiare. Aia în țaptă vă uneră. Anțiare. Nărăn. Iren țercov. Iren țairini țercov. Cotorirem țer hairini. Nărăn căm țer hairini Sibir cășel. Gânda că harel axel facunțin țer hairin axin. Nărăn căm voce înceațirem nășdehin. Voră părgeți ziunică. Եվ եթե դուք այստեղ նստած եք, դուք նստած եք ես նրա շնորհիվ, եւ նրանք այդ մարդուն գնդակը արեցին, ուզում եք այդ նույն բախտը, դե պատասխան տվեք ուրեմն այս մարդկանց, թույլ մի տվեք, որ սրանք այս անցյալի հանցագործները նորից ձեզ գցեն դժոխք, շնորհակալություն. Տղայք մի տվեք, բան չունեմ ասելու. Բայց ես ազգը մեղք է, մեղք է, ինչ եք տալու է մեր ժողովրդին դրա դիմաց, կարող ես տարածքը չտալ, մեր ժողովրդին տալու ես արյուն, իր որդիների մահը, տալու ես չքավորություն, թշվառություն, պանդխտություն, վերջանալու է այս երկիրը, իսկ են ես եղա չուզողը, հա, այդ թողերի, կամ որևէ նորմալ մարդ, երկի կուզեինք, բայց մենք պիտի հեքիաթերով պետություն կառուցենք, հեքիաթը դեռ քիչ է, մեղմ է, դա արկածախնդրություն է։